Սիրելի ժողովուրդ, մի եղեք միամիտ, Տավուշում, Սյունիքում, Արարատում եղած սովետական Ադրբեջանի անկլավները հաստատ Նիկոլի օրոք չեն տրվել Ադրբեջանին։ Ու այնպիսի տեղակայման, որ լինեն միջպետական գլխավոր ճանապարհների վրա, այնպես որ եթե ուզենան սովետական Ադրբեջանի միջոցով Հայաստանը տանեն կոմունիկացիոն մասնահատման, թե ներսից բաժանելով հարավը կենտրոնական շրջաններից, կենտրոնը հյուսիսից, թե արտաքինից բաժանելով մեզ Վրաստանից և Իրանից, անջատելով մեզ սնուցող երկու հիմնական զարկերակները, սա արել է սովետական Ռուսաստանը, բարեկամներ, սա արել են քաջ գիտակցելով, որ անդրկովկասյան պետությունների մեջ լինելով ամենափոքրը, ամենաքիչը, մենք այնուամենայնիվ պետականակերտ հզոր ներուժ ունենք, ու մեզ հեշտ չէ պառակտել ու սարքել Աբխազիա, Օսեթիա, Պրեդնիսովիե, Դոնբաս, ու մեզանից պոկելով Ջավակ, Արցախ, Նախիջևան, ռուսական հրեշը չի բավարարվել։ Մտել է մեր տուն ու սկսել գլխավոր ճանապարհները բլոկել առանձին գյուղեր Ադրբեջանին հանձնելով։ Գյուղեր, հասկանում եք, մի ողջ Արցախ թողնում է Ադրբեջանին, բայց մի որոտանի կիրճ 500 մետր չի կարողանում թողնել Սովետական Հայաստանի Հանրապետության կազմում։ Հասկանում եք, եւ այս դավադրության հեղինակներն ու նրանց իրավահաջորդները հիմա վրա են տվել Նիկոլեն Խաչու։ Նիկոլը ընդամենը կիսլատա էր, որ լցվել մեր պետականության վրա, քայքայեց այն, բայց եւ բացահայտեց լիքը բաներ, որոնք խնամքով թաքցված էին ոչխարի հոտից քիչմ տարբերվող միամիտ ազգիցս։ Զարթնեք մարդիկ, մի շեղվեք Նիկոլի ուղությամբ։ Նիկոլն էսօր կա, վաղը չկա, զարթնեք։ Ռուսաստանի մտքի ծայրով անգամ չի անցնում իր նախկինների գործած ոչճագործություններից հրաժարվել ու իր սխալները ուղղել։ Ռուսաստանը կայֆոտ գործ է գտել, ողջ Հայաստանի ճանապարհները լցնելով պոստերով, խաղաղապահներով ու հատուկ ծառայություններ ծառայողներով։ Ռուսաստանը ձեր խուճապահար շուխուրի վրա ավելի է տարածվում մեզանում մետաստազի պես։ Ուշքի եկեք, բարեկամներ, մեր իրական թշնամին թիմ 1 թշնամի Ռուսաստանի Դաշնությունն է, Նյութի աղբյուր, բլոկ թայմ։ Ուկրաինան ինքնաթիռների համար օթային տարածքը ամբողջովին կփակի։ Երկու շաբթվանից Ուկրաինայի օթային տարածքը փաստացի փակ կլինի ավիահաղորդակցության համար, արևմտյան ապահովագրական ընկերությունների գործողությունների պատճառով։ Այդ մասին հաղորդում է Լենտա.ru, հղում անելով Strana UA պարբերականին։ Բրիտանական ապահովագրական ընկերությունները սահմանում են օթային շրջափակում Ուկրաինայի նկատմամբ։ Որևէ ինքնաթիռ չի ժամանի և չի մեկնի Ուկրաինայից երկուշաբթի օրվանից, հայտարարել է ապահովագրական շուկայում աղբյուրը։ Ինչպես բացատրել է պարբերականի զրուցակիցը, Մեծ Բրիտանիայից խոշորագույն ապահովագրականները, որոնք ապահովագրում են մյուս միջազգային ընկերություններին, այսօր ուղարկել են ինքնաթիռների բոլոր համաշխարհային սեփականատերներին պաշտոնական հաղորդագրություն, որ 48 ժամ անց կդադարի գործել Ուկրաինայում ապահովագրական ծածկույթը ցանկացած օթանավի համար։ Արամ Չախոյանը գրում է. Պատերազմից հետո եւ մինչ օրս հայտնի շրջանակներն անընդհատ դոշ էին ծեծում, աղաղակում էին դավաճանության ու հողեր հանձնելու մասին, մեղադրում էին վարչապետին ու իշխանությանը պատերազմը կանխամտածված պարտության տանելու մեջ։ Սակայն նույն հայտնի շրջանակներն այսօր հրաժարվում են մասնակցել 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Պատճառը շատ պարզ է, որպեսզի նույն քութաջանությամբ շարունակեն տարածել ստերն ու հնչեցնեն մեղադրանքները։ Եթե այդ անձանց մի փոքր անգամ հուզեր պատերազմը դրա հետևանքները, ապա վայրկյան առաջ ձեռնամուխ կլինեին պատերազմի պատճառների ու հետևանքների քննությանը։ Ոչ, այդ մարդկանց ինչպես պատերազմից առաջ, այնպես էլ պատերազմից հետո և մինչ օրս հետաքրքրում է միայն մեկ հարց՝ իշխանափոխությունը։ Ոչ պատերազմը, ոչ պատերազմի պատճառները և ոչ էլ պատերազմի հետևանքները հետաքրքիր չեն պատիվ ունեմ ու Հայաստան Դաշինքի հայրենիքի փրկիչներին։ Եզը մտնում է պալատ, արքա չի դառնում, բայց պալատը գում է դառնում։ Էրդողանին վիրավորած լագրողին 11 տարվա ազատազրկում է սպառնում։ Փետրվարի 11-ին Թուրքիայի դատախազները պահանջել են մինչև 11 տարվա ազատազրկման դատապարտել նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին և երկու նախարարի վիրավորելու մեջ մեղադրվող լրագրող Սեդև Քաբաշին։ Հիշեցնենք, որ անցյալ ամսվա սկզբին դատարանը վճռեց, որ 52 ամյա հեռուստալրագրող Քաբաշը, որը հիմնականում լուսաբանում է թուրքական քաղաքականությունը, բանտարկվի մինչև դատավարությունը Էրդողանին վիրավորելու մեղադրանքով, որը ենթադրում է 1-ից 4 տարվա ազատազրկում։
Դատախազը նաև պահանջել է ձերբակալվածին մեղադրանք առաջադրել ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուին և տրանսպորտի նախարար Ադիլ Քարաիսմայլոգլուն վիրավորելու համար ընդհանուր 11 տարի 8 ամիս ազատազրկմամբ, հաղորդում է Գազետե Դուվարը։ Հոդվածում նշվում է, որ Քաբաշը բանտարկվել է մի ասացվածքի պատճառով, որը մեջբերել է ընդդիմադիր Ցելեուան հերոստալիքի քաղաքական քննարկման ժամանակ և տեղադրել այն Twitter-ում։ Երկրի նախագահի հասարակայնության հետ կապերի բաժնի ղեկավարը ու արդարադատության նախարարը դատապարտել են լրագրողի խոսքերը, դրանք համարելով հարված Էրդողանին։ Քաբաշը մասնավորապես մեջբերել էր չերքեզական միասացվածք, երբ «Եզը մտնում է պալատ, արքաչի դառնում, բայց պալատը գոմ է դառնում»։ Թուրքերենում «Ես օկուս» բառը բավական վիրավորական արտահայտություն է։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Ուկրաինահայ քաղաքական վերլուծաբան Մարատ Հակոբյանը։ Մամուլում պարբերաբար հրապարակվում են Ռուսաստանի կողմից Ուկրաինա ներխուժելու ամսաթվեր։ Արևմուտքը Մոսկվային բավականին կոշտ վերջնագրեր է ներկայացրել նման քայլի դիմելու պարագայում։ Այս պահի դրությամբ ինչ վտանգներ եք տեսնում, ինչ զարգացումներ են հնարավոր։ Մարտահրավերները նույնն են, ինչ պատերազմի բոլոր 8 տարիների ընթացքում։ Ագրեսորը տարված անիրական պլաններով փորձում է հետ շրջել պատմության անիվը և պարտադրել սեփական կամքը։ Ուկրաինա և նրա դաշնակիցներն ամեն ինչ անում են զսպելու սպառնալիքը և կանխելու այն էսկալացիան, որին ձգտում է պաշտոնական Մոսկվան։ Հայ համայնքի հետ կապված ինչ խնդիրներ կան, ինչպիսի մտահոգություններ նման հեռանկարի պարագայում։ Հայ համայնքը խորապես ինտեգրված է ուկրաինական հասարակությանը, հայերի առանձին խնդիրներ չկան, Ուկրաինայի բոլոր քաղաքացիները բախվել են ընդհանուր իրողություններին և հույս ունեն, որ շուտապույտ խաղաղություն կհաստատվի։ Ինչքանով է իրավիճակը տարբերվում 2014 թվականի Մայդանի իրադարձություններին նախորդող ժամանակահատվածին։ Այսօր մենք գործ ունենք Ռուսաստանի Դաշնության կողմից շարունակվող ագրեսիայի հետ, բացի սրանից ոչ բարեկամ հարևանի զորքերը մանևրում են Ուկրաինայի շուրջ, սա նույն ագրեսիան է, միայն թե այլ ձևով։ Եթե 2014 թվականին Մոսկվան օգտվեց Ուկրաինայի ներքաղաքական իրավիճակից բավարարելու իր կայսրական հավակնությունները, ապա այսօր Մոսկվան չի կարողացել ապակայունացնել իրավիճակը Ուկրաինայի ներսում, թեև տեսնում ենք, որ փորձերը չեն դադարում։ Տարբեր երկրների արտաքին գործերի նախարարություններն իրենց քաղաքացիներին Կիևը լքելու կոչ են արել, Երևանից նման կոչ չկա, ինչու ըստ ձեզ կա նման անհրաժեշտություն։ Պաշտոնական Երևանն այս պարագայում իրեն զուսպ է պահում իրավիճակին համապատասխան, ըստ իմ վստահելի աղբյուրների բոլոր դիվանագետներն աշխատում են իրենց տեղերում, հյուպատոսական ծառայություններն իրենց գործը կանեն, և նույնիսկ դիվանագետների ընտանիքների անդամները չեն լքում Ուկրաինան, հակառակը գալիս են Կիև։ Իտալիայի իշխանությունները Ուկրաինան վերադարձրել հայերի խմբին, որոնք արտագաղթել են դեսպանատան աշխատակիցների անվան տակ։ Ինչպես պարզվել է, նրանք հատուկ չվերթի մասին լսել են ԱԳՆ-ի իրենց բարեկամից և որոշել են իրենց բախտը փորձել Եվրոպայում։ Կեղծ դիվանագետները հռոմ են ժամանել նախորեին Իտալիայի կառավարության վարձակալած ինքնաթիռով, վայրեջքից անմիջապես հետո նրանք փորձել են չափազանց հոգնած ձևանալ և անհետանալ ամբոխի մեջ։ Սակայն հաշվի չեն առել, որ օդանավակայանում փաստաթղթերը ստուգվում են ավտոմատ սկաներների միջոցով։ Չիպերի փոխարեն դիվանագետների կեղծ անձնագրերում միայն փայլաթիթեղի կտորներ են եղել, որոնք շարքից հանել են միանգամից երկու թանկարժեք սարք, որից հետո միջամտել են սահմանապահներն ու արագ բացահայտել խաբեությունը։ Իտալացի ոստիկաններին և լրագրողներին հատկապես զարմացրել է անօրինական միգրանտների սոցիալական կարգավիճակը։ Նրանցից երկուսը բիզնես են ունեցել, մեկն աշխատել է մարզային պետական վարչությունում, մյուսը պարզվել է Կիևի մշակույթի և արվեստի ազգային համալսարանի պրոֆեսոր է։ Բայց և այնպես նրանք հայտարարել են Եվրամիությունում ապրելու իրենց ցանկության մասին և ապաստան խնդրել։ Հաշվի առնելով սահմանի անօրինական հատման փորձը, Իտալիան մերժել է, ինքնաթիռը Կիև հետ ուղարկելուց հետո պարզվել է, որ փախստականներից մեկը Ռումինիայի կողմից հետախուզման մեջ է երկար տարիներ ալիմենտ վճարելուց խուսափելու մեղադրանքով։ Այս պահին Իտալիայի և Ուկրաինայի իրավապահ մարմինները պարզում են, թե ինչպես են հայկական սփյուռքի ներկայացուցիչները կարողացել վայրեջքից առաջ անարգել անցնել բոլոր ստուգումները, և ինչու է ինքնաթիռը օդ բարձրացրել նախատեսված ժամկետից մեկ ժամ շուտ։ Կիևի միջազգային օդանավակայանի անվտանգության ծառայության տնօրեն Արսեն Մանուկյանի խոսքով, դրսից հաքերային հարձակում է տեղի ունեցել և դժվար թե հնարավոր լինի բացահայտել այս հարձակման պատվիրատուներին ու հեղինակներին։